Երբ չարչարանքները նոր էին ավարտվել, այդ ժամանակ հայ իշխաններից մեկը, Արտավազդ Մանդակունու քրոջ ամուսին Տաճատ Աշոցյանը, հայտնում է թագավորին, որ Գրիգորը այն մարդու որդին է, ով սպանել է Տրդատ թագավորի հորը՝ Խոսրովին։ Եւ Խոսրով արքայի սպանության մեջ մեղադրելով փաստորեն նրա հորը Անակին, այստեղ հայտնվում է փաստորեն ծանրացուցիչ հանգամանք եւ Տրդատը, զայրանալով այս առիթով, իմանալով ինչ հանգամանքների հետ գործ ունի, Գրիգորին պարտադրում է, որ նետեն զնդան, Խոր Վիրապի զնդանը, եւ այստեղ նա պետք է շուրջ 14 տարի անցկացնի փորձություններով լի շրջան։ Սա իհարկե մենք գիտենք սրբազան ավանդության մեջ ինչպես է հաղորդված, որ մի կին միշտ հասցնում էր սնունդ ապագա հայրապետին եւ նաեւ հրեշտակը, հայտնվելով Գրիգոր Լուսավորչին, գոտեպնդում էր նրան հոգեբանորեն, որ պատրաստ լինի հաղթահարել փորձությունները։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։